Նոյեմբերի 18-ից պաշտոնապես գործում է Լաչինի միջանցքը, որի անվտանգությունն ապահովում են ռուս խաղաղապահները։ Անցակետերում հաշվարվում են մեքենաները եւ հսկում, որ այդ մեքենաները տեղ հասնեն։ Սկզբնական շրջանում խաղաղապահներն ուղեկցում էին շարասյունները։ Օրեր հետո անցակետեր են հիմնել, որ անհրաժեշտության դեպքում միմյանց փոխանցեն երթևեկող մեքենաների մասին տվյալները։ Խաղաղապահ զորքերի ներկայացուցիչը վստահեցնում է, Գորի Ստեփանակեր ճանապարհն անվտանգ է։ Дорога достаточно безопасна, люди возвращаются как бы в достаточном количестве в пределах 400 машин. Անցնելով Շուշիի Խաչմերուկում գտնվող անցակետերը, մենք այս պահին ուղևորվում ենք դեպի Լիսագորի անցակետ, հիշեցնենք, որ ճանապարհն անվտանգ է, այն հսկում են ռուս խաղաղապահները եւ որևէ խոչընդոտ այս պայծառությամբ մենք չենք հանդիպել։ Որ ճանապարհն անվտանգ է, հերթական անգամ հաստատում են Գորի Ստեփանակեր ճանապարհով Արցախ ժամանողները։ Պատերազմից հետո փորձում են վերադառնալ բնականոն կյանքի։ Արցախն է այս մարդկանց տունը։ Լավ, ալտի պեն չկա։ Իրանք ճանապարհ են պատալ, բայց դի կաղնացունն պեն չնանը, միանցն ու մոխտավը։ Ինձ լավ, ռուսներն են կաղնած ամենտեղ։ Լավ է գործիքին ամա։ Իսկ վերադարձել եք մնակ, թե ժամանակ։ Համն գյուղը, քեցամերի խոցուն դղան երկար է եկալ, մնալն որնան դեղ։ Համը մեր գյուղը է։ Որն է ձեր գյուղը։ Ասկյանը շրջան Սառնախպուր գյուղը։ Ենդավա։ Մզանից 200 մետր հեռու է լյուրանքը։ Ճանապարհի անվտանգությունը նորմալ է, բայց ճիշտ ասած, որ առաջին անգամ գալիս ես, մի քիչ նես չլի, բայց երևի մի 2-3 անգամ որ գնաս, այն ժամանակ ավելի թեթև կզգաս։ Հա, առաջին անգամ այնպես նորմալ անվտանգ է, բայց առաջին անգամ ամեն ինչ ներ կյանքում առաջին անգամ հեշտ չի լինում, լի մի քիչ ուրիշ զգացում։ Այդ տեսնում ենք բեռներով եք, եկել եք մնաք, թե գնաք։ Անպայման եկել ենք մնանք, մեր Ղարաբաղը ոչ մեկին չենք տալու, ուղակի թորներից հանել եմ, մենք էլ կնոջս հետ եկել ենք, մի քանի օրից էլ իրենք կգան, այնենց կանենք, որ ավելի լավ իրանց ապացուցենք մեր հակառակորդին, որ մենք այստեղ ծնվել ենք, այստեղ էլ մարնելու ենք։ Անցակետերի միջանկյալ հատվածներում շրջում են ռուսական ռազմական ոստիկանության պարեկները։ Խաղաղապահները հիշեցնում են, ադրբեջանական կողմին զգուշացրել են, որ արկածախնդիրները պատժվելու են։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, օր